Ինչ կարծիք ունեք եւ այս առաջարկի հետ կապված արդյոք մարդ են ման գալիս նաեւ ԿՊ-ից, որ միանա, որպեսզի մեկնարկը տրվի։ Ինչ կարծիք ունեք։ 4 տարի է մարդ են ման գալիս, 4 չէ, երևի 7 տարի է մարդ են ման գալիս, մեկ մի քիչ ակտիվ, մեկ մի քիչ պասիվ, բայց մարդ են ման գալիս ու տենց կշարունակեն ման գալիս թվում է, ու տենց էլ չեն գտնի։ Իսկ ինչու հիմա ակտիվացավ այս իմպիչմենտի թեման ձեր կարծիքով։ Գարուն ամառ բանն է, հավաքածուի քաղաքական ցուցադրության ժամանակահատվածն է եկել։ Հիշում եք, որ ազգային ժողովը նոր էր ընտրվել, ասում են դե 6 ամիս, 6 ամիս հետո ցրվելու է։ Հետո ասում էին, որ վարչապետը հրաժարական է տալու, որ ու նույնիսկ բացատրում էին, ասում էին, որովհետև ԿՊ-ի հետ հիմա հաճախ է հանդիպում։ Հետո այդ նույն մարդիկ բացատրում, ասում էին, դե իրան պետք է, որպեսզի ինքը այդ Ադրբեջանի հետ մի խոսքով էս հերթական բաների մեջ է, բայց խնդիրը կայանում է նրանում, որ իշխանությունը այնքան բաց է ու այնքան հաճախ է ամեն ինչ բացատրում եւ խոսում, որ կարծում եմ այդ շահարկումները, այդ բաները մի մեկ օրվա կյանք ունեցող գործընթաց։ Պատասխանել եք Ինչի մասին։ Իմպիչմենտի Փաշինյանի Ոնց հեռացման։ կարա հիմք լինի։ Այսինքն այն քաղաքականությունը, որ վարում եք, այն իրավիճակը, որ կա Հայաստանի սահմաններին անվտանգային, բավարար չի իմպիչմենտի Դե տեսեք, գիտեք ինչ, այդ ինչ որ մեկի ցանկության, կարծիքի վրա հիմնված բան չի կարող լինել, հա։ Տեղի են ունեցել 2021 թվականին ընտրություններ, որոնք որևիցե մեկի մոտ կասկած չեն առաջացրել։ Հայաստանի Հանրապետությունը ունի օրինական ընտրված իշխանություն։ Այսօրվա հարցումները նույնիսկ ցույց են տալիս, որ իշխող խմբակցությունը առաջինն է հարցումներով եւ ամենամեծ սատարումն ունի Հայաստանի Հանրապետության ժողովրդի մոտ, եւ չգիտեմ էլ ինչ պետք է լինի, այսինքն բոլոր տեսակի հարցումներ, օրինակ ARA-ի հարցումը վերջին, որը որ ես տեսել եմ, որ 14% է դարձել։ Ես չեմ հիշում կոնկրետ թիվը, թե ինչքան է դարձել, բայց ամենայն դեպս առաջի տեղով քաղաքացիական պայմանագիրն է, եւ ես նաեւ կարող եմ ասել, որ վստահ եմ, որ եթե ընտրությունները նույնիսկ այս ուրբաթ լինեն, էլի քաղաքացիական պայմանագիրը հաղթելու է այդ ընտրությունները հանրապետության։ Հա ջան։ Մեծամասնությամբ։ Ես վստահ եմ, որ այո, 50 + 1%-ով, իսկ 2026 թվականին մոտ կարող է նույնիսկ ավելի շատ տոկոսով։ Դե գիտեք ինչ, դուք էլ Գյումրի, դուք էլ 2021 թվականի ընտրություններից հետո, որտեղ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 54% հավաքեց, իսկ Գյումրիում մոտավորապես 60 քանի տոկոսից ավել, ընդամենը 2 ամիս հետո Գյումրիում 20% արդյունք գրանցեց, եւ ես խնդրում եմ եւ հորդորում եմ եւ խորհուրդ եմ տալիս համապետական ընտրությունները եւ տեղային ընտրությունները որևիցե ձևով չհամեմատել եւ դա որպես չափանիշ չվերցնել։ Հայաստանի Հանրապետության Գյումրի ընտրությունը չի կարող համապետական էլ լինել։ Ուրեմն դե ես դրա օրինակը բերեցի, խնդրում եմ մի ընդհատիր էլի ինձ, ես ամեն ինչի պատասխանում եմ։ Ընդհատելը որևիցե օգուտ չի տալու, ընդհատում ես։ Քաղաքականացված Խնդրում եմ որևիցե քաղաքականացված, ես ինչ է Գյումրին, հենց ամենահետաքրքիրն էր, որ Գյումրիի ընտրությունները ընդհակառակը փողոցների, ասֆալտապատման, տնակներում ապրող մարդկանց եւ Գյումրիի տեղական խնդիրների մասին ընտրությունները, որտեղ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հավաքեց գրեթե կրկնակի ավելի շատ ձայն, քան 2 տարի առաջ, 3 տարի առաջ տեղի ունեցած ընտրությունների ժամանակ եւ զբաղեցրեց առաջին տեղը։ Այսինքն, եթե նույնիսկ ձեր տրամաբանությամբ մենք նայում ենք, իմ ասածը նույնպես տեղավորվում է։ Եթե վարչությունն էլ է եղել կրկնակի ավել, պարոն Սիմոնյան, դրանով։ Դա էլ է լավ, այսինքն մեր ընտրողները գնացել են եւ քվեարկել են մեզ, ինչը օրինակ միգուցե կարծել են, որ առանց այդ էլ մենք կընտրվենք, չեն արել, ենթադրենք 2-3 տարի առաջ։ Պարոն Սիմոնյան, այսինքն բացառում եք, որ ԿՊ-ից։ Ես հասկանում եմ, անգլերեն մի հատ տենց արտահայտություն կա, wishful thinking, ցանկալի բան, մտածելակերպ։ Ես ցանկանում եմ, որ հաշվի առնելով, որ ես գտնվում եմ բացառապես ընդդիմադիր լրատվամիջոցների միկրոֆոնների ներքո, որ ես տենց ցանկալի տարբերակը այն է, որ Հայաստանի Հանրապետությունը իրավիճակը ինչ որ այսպես ստացվեց, ավելի վատ ԿՊ-ի համար, որքան է դուք փորձում եք վարչական ռեսուրսի մասին։ 2021 թվականին Հայաստանի Հանրապետության ներսում տիրող իրավիճակը եւ այն տրամադրվածությունը, որոնք ունեն մեր ընդդիմադիր գործընկերները եւ նաեւ ընդդիմադիր լրատվամիջոցները, խոսում էին այն մասին, որ ընտրությունները քաղաքացիական պայմանագիրը պարտվելու է եւ այլը եւ այլը, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գնացին եւ 54% ձայն եւ ընդամենը 20-22% ձայն տվեցին ընդդիմությանը։ Եվ ես չեմ պատրաստվում, ես չեմ կգնաք, կգալու է չէ 2026 թվականը, դուք էլ բարով խերով կգնաք, ամեն մեկը ձեր նախընտրած թեկնածուին ձայն կտաք եւ կտեսնենք Հայաստանի Հանրապետության իշխանությունը, Հայաստանի Հանրապետության վարչապետը մեծ աջակցություն ունի եւ մենք դրա մասին խոսում ենք ոչ թե տենց մեզ խաբելով կամ որևէ բան, մենք մարդկանց հետ շփվում ենք, ես եմ մարդկանց հետ շփվում եւ խնդրում եմ ձեր լրատվամիջոցների, ձեր շրջապատի, ձեր ընկերների հետ, նույն ընդդիմադիր թեկնածուների եւ բլոգերների շրջանակից դուրս հիշեք, որ բացի Facebook-ից դուրս նաեւ կյանք գոյություն ունի։ Ես հասկանում եմ, որ ամեն ինչ մեծաքանակ փող է ծախսվում, փող է ծախսվում դրսից, փող է գալիս դրսից, տարբեր տեղերից, մասնավորապես հյուսիսային մեր հարևանի մոտ կողմից եւ այլ Հայաստանի հանդեպ, այո, Ռուսաստանից, Հայաստանի հանդեպ տարվում է հիբրիդային պատերազմ, այդ հիբրիդային պատերազմը մեկ ակտիվանում է, երբ որ օրինակ ռուսական հեռուստաալիքներով բազմաթիվ անգամ տարբեր մեկնաբաններ, հաճախ նաև ցավոք սրտի հեռու հայկական ազգանունների նշմարում ունեցող ազգանուն ունեցող մարդկանցով փորձում են Հայաստանի Հանրապետությունում իշխանություն փոխեն, միտինգների անոնսներ են անում եւ այլ եւ այլ եւ դա ասեմ, ես զգուշացնեմ, տեղեկացնեմ, կհիշեք հետո խոսքերս, դա 2026 թվականին էլ ավելի ակտիվանալու, նույնիսկ չեմ վախենում այդ բանը բարձրաձայն ասելուց, դա հակառակ ազդեցությունն է ունենալու եւ ձեր ասած ենթադրենք X քանակի վարկանիշը, որը որ ունի գործող իշխանությունը, կրկնապատկելու է եւ մենք շնորհակալ ենք դրա համար։ Հեղաշրջման վտանգներ տեսնում եք Հայաստանում, թե ոչ, պարոն Սրումյան։ Ես որևիցե մեկի կողմից հեղաշրջման վտանգ չեմ տեսնում, որտեղ ես վստահում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Ու սա իմ համար ուղղակի խոսքեր չեն, ես դա կարող եմ ասել հենվելով փորձի վրա, որովհետև 2021-20 թվականից սկսած պատերազմի ավարտից, ավարտի օրվանից սկսված եւ երևի պատերազմի օրվանից սկսված Հայաստանի Հանրապետությունում իշխանություն փոխելու նպատակը տարբեր բևեռներից եւ տարբեր կողմերից եղել է գեր եւ կարեւոր նպատակ։ Ինչու է Փաշինյանը անցանկալի Ռուսաստանի համար։ Ինչու չէ ասած, որ անցանկալի։ Ցանկալի է։ Մեզ հակառակն են ասում։ Բա ինչ են ուզում իշխանավորը։ Ո՞վ է ասում։ Մեզ հակառակն են ասում։ Մեր գործընկերները, մեր գործընկերները, մեզ հակառակն են ասում։ Իսկ եթե Ռուսաստանից Ես չգիտեմ, ես պատասխանը չեմ տալիս։ Ես ասում եմ, մեզ հակառակն են ասում։ Եթե հակառակ են, ասում ձգտում իշխանափոխության։ Դե որովհետև տեսեք, նախ եւ առաջ շատ վատ օրինակ է պոստսովետական տարածքում ընտրված իշխանություն ունենալու տարբերակը։ Նման նախադեպերը շատ քիչ են, հա, պոստսովետական տարածքում, եւ դա վատ օրինակ է։ Երկրորդը Հայաստանի Հանրապետությունը պատմական, արդեն պատմական իրադարձությունների բերումով իր պետականության եւ իր անկախության աստիճանը բարձրացնելու ուղղությամբ հստակ քայլեր է անում եւ այդ բարձրացումը բնական է ոչ բոլորին է դուր գալիս, որտեղ Հայաստանը պետք է լինի միշտ կախված ինչ որ կենտրոնից, Հայաստանը պետք է միշտ ունենա մեծ եղբայր որևիցե դեմքով, Հայաստանը պետք է միշտ նայի, այդքան էլ ճիշտ։ Հայաստանը միշտ պետք է նայի եւ մտածի, որ եթե օրինակ այդ մեծ եղբայրը կամ այդ մեծ գերտերությունը չլինի, Հայաստանին կուտեն, կուլ կտան եւ Հայաստանը օտար է իր տարածաշրջանում եւ միայն իր գոյությամբ պարտական է այդ բանին։ Եվ այդ իրողությունը այսօր վերանում է, փառք Աստծո, մեր ժողովուրդը ականջալուր է լինում այն ամենը, ինչ որ մենք բացաձայն ասում ենք, եւ ինքն էլ մեզնից լավ հաճախ գիտի դրա մասին, եւ դա հաճելի տարբերակ չի, որտեղ կառավարելի չի այդքան Հայաստանը, ինչքան նախկինում էր։ Պետք էր, չէ, որ Հայաստանը ՄԱԿ-ում, տարբեր տեղերում քվեարկի այն ձև, ինչ ձևով որ ուզում են այս կամ այն պետությունները, պաշտպանի շահեր, պաշտպանի պատերազմներ, պաշտպանի տարբեր իրականություններ, իսկ Հայաստանը ինքնուրույն է որոշում կայացնում։ Եվ դա հանգեցրեց այս իրավիճակին, ասում է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, որ հիմա այլևս այդ քայլերը անելուց հետո մի հատ էլ Ռուսաստանին ասում ենք, սա ինչի՞ չեք անում մեր համար, այն մեկը ինչի՞ չեք անում։ Քոչարյանը կարծում է, որ եթե մենք այդ ուղղությամբ համագործակցենք նրանց հետ, նաև իրենցից կկարողանանք ինչ-որ ակնկալիքներ ունենալ։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում։ Ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը ռուսական